Բևեռը ոտքի է հիշեցնեմ, Բևեռը առաջինն է եղել, որ իրապես պայքար է մղել այս ռեժիմի դեմ, ոչ թե Մոսկվայից ստացող հրահանգներով, ինչպես մյուսներն են արել եւ դեռևս շարունակում են անել, երբ պետք է ինչ-որ խաղ են խաղում, իբրև թե բողոքում են, հետո հետ են քաշվում. Բևեռը արել է դա հետևողականորեն, Բևեռը վարել է հրապարակային քաղաքի փողոցներում, հանրապետության փողոցներում պայքար. Չէ, ես արձանագրում եմ ուղղակի նրանց համար, ովքեր կարող է եւ չգիտեն, գիտեմ, որ դու գիտեք, եւ Բևեռը դա էլի անելու է, բայց այստեղ այո, մեզ հարց են տալիս, թե հիմա ինչու մենք բան չենք անում, եւ ձեր հարցն էլ կարծում եմ դա է, արագ ասեմ, որովհետեւ ինչ պիտի հիմա անենք, հիմա դուրս գանք, որպեսզի քաղաքացիական պատերազմ լինի, իրենք հեղեղել են ամեն տեղ, եւ դա ուղղված է նաեւ մեր դեմ, որպեսզի մենք չկարողանանք զբաղեցնել փողոցները եւ հրապարակները, սա նաեւ հենց Բևեռի դեմ ուղված ակցիա է, հրահանգված Մոսկվայից, դրանում մենք հավատացած ենք եւ մենք անպայմանորեն դուրս կգանք, երբ իրենց շարժումը, այսպես արեստականորեն ստեղծված շարժումը բնականորեն մարի, որովհետեւ մենք ոչ միայն ուզում ենք Նիկոլ Փաշինյանի հեռանալը հրապարակից, այլև մենք ուզում ենք սրանց հեռանալը ընդհանրապես քաղաքական դաշտից, այսինքն նախկինների կամ այսպես կոչված խորհրդարանական ընդդիմության, բայց ամենից առաջին հերթին մենք ուզում ենք երկուսի ներկայացրած համակարգի հեռանալը, որի արդյունքում բնականաբար իրենք էլ են հեռանալու, այսինքն մենք ուզում ենք համակարգային իսկական փոփոխություն անել եւ երկուսին էլ սրբել, լցնել պատմության աղբանոցը, պատկերավոր ասած, եւ այդ օրը գալու է, որ մենք դուրս են գալու փողոց եւ հուսով եմ ժողովուրդը զարթնելու է, որտեղ այսպես չի կարող շարունակվել։ Հիմա սրանք էլի ժամանակ են մերցնում, իրականում ռեժիմը հեռացնելու հնարավորությունի ձեռքում են հայ ժողովրդին, որտեղ էլի նույն խաղն է գնում, որը վարում էր նույն Նիկոլ Փաշինյանը, որը վարում էր նույն այս թևը, որ հիմա փողոցներում է, որ մեկից մեկին ատելով մյուսի դեմ պայքարի ժողովրդը դուրս չի գալիս, եւ իսկական ընդդիմությունը թե նախկիների թե ներկաների դեմ պայքարող այսօր միակ խոշոր իսկական ուժը ազգային ժողովրդավարական Բևեռն է, որի դեմ նաեւ պայքարում են հենց երկու ռեժիմները, նախկինները եւ ներկաները։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։